Հայաստանում մոտ 3000 ընտանիք է զրկվել 18000 դրամ նպաստից, մոտ 3000 դրամի պատճառով։ Թոշակները Հայաստանի Հանրապետությունում բարձրացել են սեպտեմբերից, բարձրացմանը զուգահեռ խնդիրներ է առաջացել նպաստների համակարգում։ Շատ ընտանիքների ընդհանուր եկամուտն աճել է 3000 դրամով, ինչն էլ նպաստից զրկվելու պատճառն է դարձել։ Նպաստից զրկված կարիքավոր ընտանիքների մտահոգությունը միայն նպաստի գումարը չէր, նրանք մտավախություն ունեին, որ կզրկվեն նաև գազի, էլեկտրաէներգիայի ու ջրի պետական սուբսիդավորումից։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում այս խնդրի լուծման մի քանի տարբերակներ են քննարկվում։ Կառավարության նիստի ավարտից հետո այսօր լրագրողների հետ զրույցում ասաց նախարար Նարեկ Մկրտչյանը, շտապեց նաև ընդգծել, որ գոյություն ունի աշխատունակ մարդկանց մեծ խումբ, մինչև 40000-ի հասնող, որոնք կարող են աշխատել, սակայն շարունակում են պետությունից օգնություն ստանալ։ Զուգահեռ պետք է աշխատության հաղթահարման մեր ռազմավարական մոտեցումը լինի աշխատանքի խորախուսումը, եւ դրան զուգահեռ նաեւ մշակում ենք աշխատանքի ռազմավարությունը, որը որ աշխատանքի զբաղվածության, որի կարևոր հիմնակարային սկզբունքներից մեկը աշխատանքով մարդկանց սոցիալական անապատության համակարգից դուրս բերելը։ Բայց քանի որ թոշակների բարձրացման համատեքստում թոշակառուներ, անապահով թոշակառուների ինչ-որ մի խումբ դուրս է եկել այդ համակարգային բանի պատճառով անապահության համակարգից, մենք հիմա նախարարությունում, ես երեք ազգային ժողովում եմ հայտնվեցինք, մի քանի լուծման տարբերակներ կա, որ քննարկում ենք։ Մկրտչյանը նշեց նաև, որ քաղաքացիների գնողունակությունը բարձրացնելու համար հետ վճարային համակարգ են ներդրել, թե որքանով այս համակարգը կնպաստի Հայաստանում սոցիալ-տնտեսական մակարդակի բարձրացմանը դժվար է ասել, բայց մի բան անհերքելի է՝ բարեփոխումների եւ տնտեսական աճի մասին խոսակցությունների ֆոնին հասարակ քաղաքացու կենսակերպում որևէ բարելավում չի նկատվում։ Վիճակագրական ծառայության տվյալներով Հայաստանում 2021 թվականի նախկատության ցուցանիշը կազմել է 26.5%, որը 2020 թվականի համեմատ որոշակի նվազում է արձանագրել։ Փոխարենը 0.8%-ով աճել է ծայրահեղ աղքատների թիվը։ Պաշտոնական տվյալներով աղքատության ցուցանիշն ամենաբարձրը Շիրակի մարզում է շուրջ 46%։ Այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում ընտանեկան սոցիալական նպաստ է ստանում շուրջ 72500 ընտանիք։